I'm gonna ride till I can't no more. I'm gonna take my horse through the old town road. I'm gonna ride till I can't no more. I got the horses in the back, horse stock is attached. Head is matted black, got the boosters black to match. Riding on a horse, ha, you can whip your Porsche. Բարև ձեզ բոլորին, ձեզ հետ ես եմ Լևոնը եւ դուք գտնվում եք նաեւ կանալում։ Անցած վիդեոյի համար կներեք, որ վիդեոն ռուսերեն լեզվով է։ Այս վիդեոյում նույն առաջին անգամ այդպիսի վիդեոյի ալիքներից մեկում, այսինքն մեն ալիքում, կնկարենք ֆեյսափ ծրագիրը, թե ինչ կա այստեղ։ Առաջին հետ պտում ենք ծրագիր, պետք է դնենք մեր նկարը, ես արդեն դրել եմ, ահա իմ նկարը, հիմա այստեղ կա ժպիտ, ահա, ժպիտ, մենք հիմա մատում կարձախը, կներեք, որ հիմա պրոչի, հիմա մենք սա օրիգինալն է, իսկ սա կլասիկ է, ինչ ծիծաղալու դեմ կալստեն այկ, ինչոր դեպիլ եմ եմ, լավ ես ենց անենք, տարիքը ամենը վերջում կնայք, ստեղ կա բեղեր, հիպստեր, ու վապտեր ես ասը բեղեր, բայց ծրագիրը լավ ես ասել է հազրապորդիքները, Ստեղ կա նաև ավնոսներ, ավելի շուտ ճիշտ կա, չոլկա, ոյ մոմա ջան ասի շտլալու եմ, ունացեն է, ոնքը դեպիլ եմ եմ, աչա երկար մոզեր եմ ազիկություն, ապահնոցներ, ինչպես թեթևակի ասում ավնոցներ, որտեղ ես դնում եմ ավնոցներ, այս ահագին վաղտա չեմ դնում, մենա կոմպի դիմաց ու PlayStation-ի, իսկ հիմա արդեն եկավ ժամանակը, որ տարի կնայինք, առաջինը կնայինք ճահելը, իսկ են օրիգինալը հիմա հիշեք սենցը, սենց, ամեն կնայինք այս մալադոյը ճահելը, ինքան տարբերություն չկա, ես սենց չեմ եղել փոքր վաղտ, հիմա կնայինք Young 2-ը, ես սենց կյանքում չեմ եղել, իսկ են կարող ասենց ապագայում եմ ըլնել, իսկ հիմա կտեսնենք այս ծերը, այն մամա ջան ես ինչ ես, ես տեսել ես ծրագիրը օգտագործել էի, ինքան իրով մի ժամ առաջ ոնց որ ես փորձեցի, որ ցի ձեր համար վիդեո անել, ես ինչ ա դեմքս միած տեղ նայք, ես ինչ ա, լավ, այսքանով մեր վիդեո ռոլիկը կհասնի ավարտին, եթե ձեզ դուր եկավ, ապա դրեք լայքեր, պատպիսկա եղեք կանալին, ձեզ հետ ես էի Լևոնը, բոլորին ստեսյուն։